Հոկտեմբերի 29-ից 31-ը Լիբանանում տեղի կունենա Գոհար Սիմֆոնիկ նվագախմբի համերգները նվիրված ցեղասպանության 100-ամյակին։ Այսօր մեր տաղավարում են Գոհար Սիմֆոնիկ նվագախմբի եւ երգչախմբի գլխավոր դիրիժոր Նատալի Գալստյանը, գործադիր տնօրեն Սևակ Սերոփյանը եւ մենակատարների Արաքսե Ամիրխանյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ցանկ ողջունել ձեզ մեր տաղավարում։ Նմանապես։ Մենք շատ լավ արիթով եք եկել մեզ մոտ։ Այո, ինչից սկսենք։ Եվ այսպես որոշ ժամանակաշրջան, չգիտեմ թե ինչու հիմա դուք ասաք, համերգային գործունեություն, կարծես թե գործունեությունը կարծես թե դադարեցված էր։ Որն էր պատճառը։ Երևի գործադիր տնօրին, գործադիր տնօրին հարցնենք իրեն։ 2012-ին ուրեմն թե մենք ունեցանք մենք վերջին համերգները հարավային Ամերիկա 4 քաղաքներում մեջ տարբեր եւ 3 երկիներում մեջ շատ հաջող ընթացան։ Անգևերջը մեր գլխավոր խմբավար ղեկավարը իր հիվանդության պատճառով, դարիքի բերումով վատարացավ, անգևերջ անշուշտ գործունեցուցինք մենք իրեն։ Ահա։ Միչայլոց խումբը իր գանական գանանավոր փորձերը կընդանար գործեր, այսինքն Գյումրիի մեջ, մայստրո Նատալի Գալստյանի հետ միասին, որը համակորձակցած էր եւ աշխատակցած էր մեր նախկին խմբավարի հետ միասին, Սեբո Աբկարյանի հետ միասին։ Անգևեջ աս ժամանակը երկար տևեց մայստրոյի հիվանդությունը, հետո մահը իր, հայրամյակը շատ նմատակահարմար տեսանք, մեր միշտ միտքի մեջ եղած է, որ պետք է որ Գոհարը իր գործունեությունը ունենա հայրամյակի, եւ հայրամյակի արիտով պատրաստվեցանք, իդ մեր ուժերը հավաքեցինք, սուկը մեկ կողմ տնելով, եւ սկսանք աշխատել նոր մենակատարների հետ միասին, հին մենակատարների հետ միասին։ Գուզեմ անդրադառնալ, որ հիմա 16 մենակատարներ ունենա Գոհարը, լանանոնք իկական սերի եւ արագան մայստրո հետ միասին փորձերը կընթանան շատ հաջող, ամեն ինչ լավ է, արդեն օրերը համրված են։ Զուկահեր արդեն Բերուտի մեջ անսաշապատ հոնեի եւ գաշխադեինք ամբողջ գազմագերչական եւ պեմային այդ հարուստ ներկայացուներով վրա, ներկայանալու վրա։ Այդպես շատ լավ, մի խոսով կյանքը շարունակվում է։ Կյանքը կշարունակվի 100 երկերով։ Շատ տպավորիչ համերգ է սպասվում։ Այո, 100 երկերով, 100 ամյակի արիտով, 4 համերգներ։ Մի դիմադուցե Գոհարը Լիբանահայության։ Ահա, ոչային տեսանկյունից կա որոշակի շեղում, թե մնում եք հավատարիմ նրան, ինչ որ ձեզնից սպասում է։ Գոհարը մեջ կմնա նույնը, գտնա մայստրոն հավաստիացնել այդ մեկը ավելի։ Երևի մայստրոն խոսեք։ Լսում եք ձեզ։ Իհարկե մեծ պատասխանատվությամբ եւ սիրով հիմա աշխատում եմ, արդեն 3-րդ տարին է։ Եվ ռեպերտուարը, անկեղծ ասած, սկզբից ինձ համար փոքրինչ անսովոր էր, քանի որ հիմնականում մինչ այդ աշխատել եմ դասական ոճում, եւ ժամանակը ստիպում է եւ կարողանում ես օրեցօր դարձնել քոնը, եւ չի կարող այդ կարգի երկերը արյանդ մեջ չարտնացնել հայկական, այո, այդ ոգին։ Անշուշտ կան նոր փոխադրումներ, նոր ստեղծագործություններ, որոնք դեռևս չի լսել ունկնդիրը, հա, եւ ինձ համար դա մեծ պատասխանատվություն է, շատ հզոր գործեր կան նոր, ուզում եմ այսպես ոգևորել ունկնդրին, նոր գործիքավորում, նոր գործիքավորում, բայց անշուշտ ոճը, ոճային մնացել է նույնը եւ հավատարիմ է, այո, տրադիցիաները 40 երկ նոր է 100 երկեն։ Ահա։ Մեր ռեպերտուարը Գոհարի 2002-ին սկսավ, ընդգրկում է մոտավորապես 200 երկե ավելի։ Այս անգամ 100 երկերով պիտի ներկայանանք, որուն ես 40-ն կսեմ, բայց դերևս նույնիսկ 60-ը գրնամ, ասել որ նոր է։ Լրիվ նոր, այսինքն նույնիսկ հիները, որոնք մենք մատուցած ենք, ասենք ժողովրդին, հանրույթին, այս անգամ նորեն փոխազենք։ Հլա այդ մեկը Գիլիգյան, հլա այդ մեկը Դելեյամանը, օրինակ, երկած ենք Դելեյաման,
Այս անգամ լրիվ ուրիշ դլեհաման պիտի հնչի։ Նորովի եւ շատ հզոր պիտի հնչի։ Համակորզակցեցա։ Չեմ պատկերացնում դլեհաման նորը, ասենք ինչ պիտի լինի։ Չէ, այ կլսեք իմանաք։ Պատնեք պետք է լսեք։ Ուսովեք որ այո, կլսեք։ Պատնեք պիտի լսեք անպայման։ Գուզեմ ասել, որ Անդրանիկ Ներսիսյանի մշակմամբ Անդրանիկ Ներսիսյանը հզոր կորզ արած է, իսկապես բոլորս շնորհիվ նաեւ։ Մենք ներկուց շշմած ենք, ուրախացած ենք եւ ներկուց գարտնցնե Արինը դրոպը։ Մենք էլ այդ արդեն գայթակղվեցինք եւ գայթակղում ենք եւ իրոքատպես այսինքն։ Մինչ Լիբանանը կամ գուցե հետո այստեղ համերգ լինելու է թե ոչ։ Նույն ծրագրով իհարկե։ Նույն ծրագրով ամեն ինչ կարելի է իրականության մեջ։ Առաջամ մենք հիմա գետրոնացած ենք Լիբանանի 4 համերգներու վրա, որը շատ պատասխանատու կգտնենք։ Կենտրոնացեք նաև Երևանի վրա, մենք էլ ենք ուզում ականատես լինել։ Մենք էլ ենք մարդ, այո։ Ինչպես սկսվեց համագործակցությունը մեր Գեղեցկուհի Արաքսի հետ։ Ես պատասխանեմ։ Այո։ Առաջարկը եղավ Գոհարի կողմից ու սիրով համաձայնեցի, քանի որ մինչ այդ արդեն տեղյակ էի։ Պարոն Հարութ Խաչատուրյանի կողմից հիմնադրած Գոհար Սիմֆոնիկ նվագախմբի գործունեության մասին ու սիրով համաձայնեցի, քանի որ պատասխանատու է ու մեծ քայլ առաջընթաց այդ խմբում որպես մենակատար լինելը։ Իսկ հեշտ է, կես ասենք, ո՞նց ես քեզ զգում, կոմֆորտ ես զգում թե ոչ։ Դու իհարկե բազմաժանր երգչուհի ես, սակայն այստեղ իհարկե ոճը հեշտ է, այնքանով որ ջերմը մտնելորդը շատ։ Դե դեռ արվեստագետները գիտես, մի քիչ բան են, մի քիչ էսպես ծանր բնավորություն, որ նախանձ են, չեն սիրում երիտասարդների բան։ Պահո, ամեն մարդ երբ չի սիրել։ Ես գնեմ արստին։ Մի վարքյան իմ գովքնա։ Այո։ Ինչ էի ասում։ Ահա, մորացա։ Քերջը երբ խառնում ես, ասա։ Նախանձության եւ բաների մասն էի խոսում, ո՞նց քեզ դեսնի։ Հեշտ է, Գոհար նվագախմբի հետ շատ հեշտ է, ինչ առումով, որ ջերմ է, միևնույն ժամանակ շատ լուրջ են մոտենում աշխատանքին պատասխանատու կերպով, որ այդ նույն պատասխանատվությունը դու ինքդ ես կրում քո վրա, նույնիսկ փորձերի ժամանակ, երբ որ փորձերը հստակ ժամի դրված են, հստակ ժամի ավարտվում են։ Այսինքն քեզ շատ դժվար է հստակ ժամի գալ փորձի։ Ոչ, ուզում եմ ասել, որ այդ պատասխանատվությունը դժվարությունը արդեն ինչպես դու ել սովորեցիր պունկտուալ լինել։ Գոհարի շնորհիվ։ Կարճատև դաթարից հետո մենք հնարավորություն կունենանք դիտել կատարումներից մեկը։ Այո։ Ոչ մեկի համար գաղտնիք չէ, ինչպես գիտենք, որ այսօր երգչախումբը ունենալը բավական լուրջ պատասխանատու խնդիր է, նաև ֆինանսապես բավական լուրջ խնդիր է եւ Եվ նայեցին գործադիր տնօրեն։ Եվ գաղտնիք չէ նաև, որ Հարութ Խաչատրյան, մեցենատ, ով բավական մեծ աշխատանք է անում այս ամբողջ պատասխանատվությունն ու ծանրությունը իր ուսերին է կրում, կխնդրեմ մի փոքր այս մասին։ 2002 թվականին առաջ արդեն Հարութ Խաչատրյանի հետ միասին ես Հայաստան միշտ եկած եմ։ Հարութ Խաչատրյանը եղած է հայ մշակույթի երկի երաժշտության, ինչպես ասեմ, գողքին միշտ անցմը, քնահատող անցմը, եւ 2002 թվականին որոշեց, որ ինքը իր խումբ ունենա։ Անգերաչ միշտ համակորձակցած է դարբեր խումբերի հետ միասին Հայաստանի մեջ, հրավիրելով Հայաստանյան տուրս եւ այլն։ Մեծ է իր աշխատանքը հայ արվեստի եւ մշակույթի մեջ։ 2000, այո, քննադատության մասին չեմ ուզեր ես խոսել, մարդիկ կան, իրենք զգորոշեն։ 2002 թվականին ուրեմն միասնաբար որոշվեցա, որպեսի Գոհարը հիմնվի, եւ այն օրվանին սկսյալ ամբողջ խումբը 150 հոգի էր, այսօր դարձած են արդեն 185, 185 հոգի երաժիշները, պատասխանատուները։ Եվ աս բոլորը գվարցադրվին ամսական դրությամբ, ամեն ամսվա վերջը իրենց ամսականը առնելով ընդանիք կբահեն այս երաժիշները։ Ձեզ մոտ հաստիկներ կա՞ն նոտաները շուրտալու այսպես։ Ուզում ես ընդունվել աշխատանքի։ Ես շատ կուզենայի նշել նաև, որ այս ամբողջ գործունեությունը իհարկե բոլորը տեղյակ են, որ Գյումրիում է ծավալվում եւ հայտնի է, թե գյումրեցին այսօր ինչ պայմաններում է ապրում եւ առավելապես այս գործունեությունը ինչքան կարևորում եմ, որ հենց պատկերացնում եմ, ինչ ջերմ ընդունելություն ունեմ, դե, ինչքան եմ ձեզ սպասում, ինչքան եմ հիմա, հա, սկզբից այդպես չէր։
Իրանք տենց են, ես գիտեմ, բայց ու ջարդում են, այո։ Բայց հիմա յուրաքանչյուրից իսկապես անկեղծորեն զգում եմ, սենց որ մեջքիդ կանգնած են, սկզբից ուրիշ մի քիչ։ Դա ճիշտ է, մենք չես։ Ողարը մեկ ընտանիքի գաղափարն է։ Ես, այո, ով ես։ Ինչքեմ։ Հակարի ձեզ բարի լավ։ Այժմ ունենք հնարավորություն մեկ կատարում դիտելու, հետո կվերադառնանք եւ կշարունակենք զրույցը։ Շատ ցանոթ հարազատ երկեր, անցանոթ եւ հետարքիր մեկնաբանությամբ, հա։ Միգուցե պատմեք մի փոքր երկի մասին։ Նորից Անդրանիկ Ներսիսյանի մշակման Բերզրումի երգը, Սարգիս Սաղամալյաններ, պրեյբալետիար մենակատարի մենակատար։ Եվ ամեն անգամ այս հերոսական երգերը լսելուց եւ ռազմական այդ ոգին արթնանում է, հատկապես հիմա չեմ կարողանում չնշել ամեն անգամ, որ տղաս ծառայում է բանակում եւ հատկապես ուժեղանում եմ դրանից, ոգիս սենց լցվում է եւ ավելի տենց ոգևորված եմ, ներշնչված եմ ղեկավարում այս գործերը։ Իսկ իհարկե քնարական երկեր է, այլ այդ ամեն ինչի իր հերթին, բայց այս պահին շատ լցված եմ քնարական ոգին, այլ ինքն ամեն։ Իսկ քարը բանակներում ունենում եմ համերգներ։ Զորամասերում խումբը շատ-շատ մեծ է, 185 հոգիով եթե երթանք։ Զորամաս։ Գիտեք, Կոմիտասի խմբից մեջ չի, 300 հոգի են իրենք գնում, ամբողջ աշխարհով ֆռում էին։ Ես կարում եմ, ես կարծում եմ, մենք 185 հոգիով գտնվում ենք ամբողջ աշխարհը, բայց գաղափար է։ Գաղափար է, հետաքրքիր գաղափար, որ իսկապես հետաքրքիր է գնալ։ Մանավանդ որ ձեր տղան։ Այո, նոեմբերան, ուղիղ նոեմբերան։ Ուղիղ նոեմբերան։ Կակրոս երեխուն է կտեսնես։ Հա։ Արիտե, շատ լավ, այո։ Եվ այսպես վերադառնանք իհարկե Լիբանանում կայանալիք համերգներին, ասացինք, որ ամսի 29-ից 31-ն են դրանք կայանալու, որ օրը, որտեղ, որ ժամին, որ բեմում, խնդրում եմ այս մասին ասեք։ Ուրեմն ամսուն 29-ն հոկտեմբեր, 29-ը 30-31 եւ 1 նոյեմբեր 4 օրերով վրա դարձված այդ համերգները պիտի կայանան։ Պիտի լինի, պիտի լա Բեյրութի մեջ, մայրաքաղաքը, ֆորում դե Բեյրութի մեջ։ Մեծ սրահմն է, որ գոգտագործվի զանազան արիտներու միջոցառումներու համար։ Կոհարը նպատակահարմար դեսա, որ հոնն է, որտև մեծ է շատ, առաջին անգամ լալով 60 մետր տարածք ունեցող, այսինքն երեսը, բեմ, բեմը 60 մետր պիտի լա։ Դե ուրեմն այսպես երկարությամբ պիտի կանգնեք, ոչ շատ է, կլցնեք, լավ։ Չէ, ինքը շատ դրա կարիքն ունի, էլի, քանի որ քանակը շատ է, պետք է 60 մետրից ոչ պակաս։ 60 մետր, հոս, երբ որ ռինգ ազատության հրաբարակ 50 մետր էր, հիմա նոր բեմ ավելի մեծ է, որովհետև ինչպես հերոստատեսը դեսավ, գոգտագործենք որ LED-ի, ասենք, թյուրությունները, ընդհանուր էկրանները, որ գտրվին գոր գոմերը, ուր պիտի ցուցադրվին հայկական մոտիվներ, հայկական գործեր, հիմա որ ցեղասպանությունը գա, ցեղասպանության որոշ ասենք դեսարաններ, ընդամենը մերծված պիտի լա, ասենք խումբը, սինթեզը, ֆիլմը, կոհարը այլևս միան երջախումբ եւ նվագախումբ չէ, նվագախումբ է, երջախումբ է, արվեստ է, բարախումբը 16 հոգինոս բարախումբ ունի, 15 հոգի, այդպես աս ամբողջը, որպեսզի կարողանանք լավ ժողովրդին ցույց տալ, պետք ունենինք այդ տեսակի հնարավորություններով։ Դեք շատ ուրախ եմ, որ դեզ։ Հնոմա բզդիկ սրահներում էլ դժվար գլա գոհարը։ Դե հա, մասշտաբը դժվար։ Դժվար, գրեթե անհնար, ես կասեի։ Գրեթե անհնար, այո, համեստա պարսի դժվար։ Արաք, քանի երկ ես դու կատարում, որ երկերն են դրանք լինելու։ Երկում եմ եւ ըստ դասական, երկում եմ եւ կոմպոզիտորական, եւ ժողովրդական, եւ դուետ օֆանդաս կգամ սիրված երգիչ Արմեն Դավթյանի հետ։ Այդպես, քանի որ խումբը բազմաժանր եւ դասական երգեր են հնչում, եւ կոմպոզիտորական, եւ էստրադա ժողովրդական, ես էլ մի մասն եմ կազմում այս ամենի։ Այս ամենի շատ լավ։ Ինչ շատ ասեի, որ ուրախ եմ, որ պիսի ասենք խումբ կա, որ այդքան ինքնաբավ է, հա, ասենք աշխատավարձի խնդրեմ չունի, աշխարհով ֆռալու եւ ներկայացնելու գործնություն ծավալու խնդրեմ չունի։ Իհարկե ունի բոլոր խնդիրները, հա, բայց ասենք դա լուրջ խնդիրներ չէ։ Լուզելի են, այո, եթե թույլ կտա դուք։ Գոհարի մոտ լուզելի են։ Գեր խնդիրը
այս մեծ նախագծի գոհար կոչվող, որն է։ Հիմնական նպատակահարմարը եղավ Հարութ Խաչատուրյանին և գոհարի հասնիլ զանազան աշխարադարած հայերուն, զանազան ապերու վրա, որոնք գպործեն որ կոյադևել իպրև հայ մնան։ Գոհարի հիմնական նպատակը այն է, որ օգտագարը լալ, օժանդակը լալ, որոշ չափով մշակույթի ասենք բադուհանեն կամ շեմեն, որպեսի այդ տարածքի վրայի հայ որ գաբրի, իր դժվարություններու մեջը մնան հայ։ Շատ լավ։ Այ պենքի մով, հայկան զուլալ երկերով, դիվիդիները, որոնք ամեն մեկ համերկը գունենա իր դիվիդին, իր դիվիդին ունի դողադակները։ Շատ լավ, շատ լավ նախաձեռնություն է, շատ շնորհակալություն եմ ասում, եթե նոտաշուտ տալու հաստիքը ձեն հանեք։ Մենք նկատի արազ ենք ստեն։ Ձեզ հաջողություն։ Եվ հիշեցնում ենք, որ Լիբանանում սիրելի հեռուստատիտողներ ամսի 29-ին, 30-ին, 31-ին և նոյեմբերի 1-ին տեղի կունենա Գոհարի համերգը, իսկ այս պահին մեր եթերում, հա, մենք իհարկե կսպասենք, որ այստեղ էլ այդ համերգը կրկնվի, անպայման ներկա կլինենք, իսկ այս պահին մեր եթերում կոմերցիան դադարել։ Ռեկլամ էլի այսինքն։